Ըստ նոտարիատի մասին ՀՀ օրենքի 3-րդ հոդվածի, նոտարն արդարադատության իրականացմանը նպաստող հանրային ծառայություններ իրականացնող անձ է, որը Հայաստանի Հանրապետության անունից, Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը և օրենքներին համապատասխան իրականացնում է սույն օրենքով նախատեսված նոտարական գործողություններ և ծառայություններ։ Նոտարը, վավերացնելով փաստաթուղթը, հաստատում է դրա օրինականությունը և հաստատում փաստաթղթի լիարժեք ապացուցողական ուժը։ Նոտարի ստորագրությամբ և կնիքով վավերացված կամ հաստատված փաստաթուղթն ունի օրենքով նախատեսված հանրային հեղինակություն և լիարժեք ապացուցողական ուժ։